ամենաագրեսիվ, ամենահակահայ պատգամավորներից մեկը Միլի Մեջլիսի Ֆազիլ Մուստաֆաևը հայ հասարակությանը համեմատեց շների հետ, ասելով, որ հայ հասարակությանը պիտի մենք ադրբեջանցիներս վարժեցնենք նոր իրողության հետ, եւ մենք որպես հաղթող կողմ հայ հասարակությանը պիտի վարժեցնենք, որ նա ընդունի մեր հաղթող կողմ լինելը եւ ընդունի մեր օրակարգը, ինչպես Ալիևը իր վերջին ասուլիսում ասեց, մինչ այս պահը ինչ բանակցվել է եւ ինչի մենք հասել ենք, դա եղել է եւ սպասարկել է բացառապես մեր ադրբեջանական օրակարգը, եւ Ֆազիլ Մուստաֆաևը ցիտելով Ալիևին ասում է, որ հայ հասարակությունը պիտի վարժվի մեր օրակարգին, եւ այդ հասարակությունը հիվանդ է, եւ ահա սրան պատասխանելու փոխարեն մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը զբաղված է Հիսուսին փրկելով։